44 օրյա պատերազմման մահացած Արտյոմ Ավաքյանն է։ Այդ մահու արժանացել է արիություն, մարտական ծառայություն եւ մարտական խաչ առաջնաստիճանի իշխանությունների։ Շախմատի մանկապատանե կամարզադպրոցի սանը ոչ միայն ռազմիդաշտում, այլ է մտավոր պայքարում էր փայլում։ Պատվոգրերն են փաստում։ Դպրոցականների միջև շախմատային տարբեր մրցաշարերի է մասնակցել, նվաճելով մրցանակային տեղեր։ Արտյոմը որպես շախմատիստ իրեն դրսևորել է պատանի տարիքում, նա շատ շնորհաշատ շախմատիստ է եղել, դա նաև վկայում են տարբեր մրցաշարերում բարձր տեղեր գրավելը։ Ինչ վերաբերում է Արտյոմի մասին, ես իմ բացման խոսքում էլ ասեցի, ցանկացած շրջապատում նրա որպես մարդ, որպես քաղաքացի միայն դրականն ենք լսել։ Արտյոմ Ավաքյանին նվիրված շախմատի ուշամրցաշարը երկրորդ տարին է կազմակերպվում։ Այն ներառվել է Արցախի շախմատի ֆեդերացիայի ավանդական միջոցառումների ցանկում։ Կազմակերպիչներն են ընդգծում, նման ուշամրցաշարերը հանդիսանում են նաև հայրենասիրության յուրօրինակ դաս պատանիների համար։ Մենք կարող ենք նման մրցաշարերի միջոցով ևս մեկ անգամ փաստել, որ տղաների կատարածը իդեք չի մոռացվում ու մատաղ սերունդը փորձենք ցույց տալ նրանց ավանդը եւ այս փոքր պատանները, որը դուք տեսնում եք, որոնք փորձեն նմանվել նման մարդկանց։ 7 խաղափուլից բաղկացած շախմատային պայքարին ընդգրկված է 24 բարձրակարգ շախմատիստ։ Ուշամրցաշարն ընթանում է շվեյցարական մրցակարգով, օրական 1 խաղափուլ։ Պարտիայի համար տրվում է 40 րոպե ժամանակ ֆիշերի շախմատային համակարգով։ Մասնակցում են ուժեղագույն շախմատիստները, հիմա որ տեսնեք տարիքով ավելի բարձր շախմատիստներ, դրանք համ մենք վերջերս ավարտեցինք կիսաեզրափակիչը եւ բոլոր կիսաեզրափակչի մասնակիցները, որտեղ են ունեն արդեն եզրափակչություն, մասնակցում են։ Այս մրցաշարում նաեւ մեծ տեղ է հատկացված մանկապատանեկան մարզադպրոցի սաներին տարբեր տարիքային խմբերում, հիմնականում ընտրվել են այն շախմատիստները, որոնք իրենց տարիքային խմբերում գրավել են 4-րդից առաջին տեղը։ Արտյոմ Ավաքյանի շախմատային հուշամրցաշարի եզրափակիչ փուլի խաղերն ու պարգևատրման արարողությունը կկայանա դեկտեմբերի 4-ին։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օռլարատվական։